Հիսուս Քրիստոսի հրաշափառ հարությունը հայ առաքելական եկեղեցու 5 տաղավար տոներից է, որը ավանդույթի համաձայն շուքով է նշվում հանրապետությունում։ Սյունիքի մարզկենտրոնը բացառություն չէ։ Քրիստոնեական եկեղեցիները Քրիստոսի հարությունը տոնում են որպես զատիկ, որովհետև ըստ քրիստոնեական ուսմունքի Քրիստոսն է հավիտենական այն զոհը կամ պատարագը, որի միջոցով մարդ ստանում է մեղքերի թողություն, ապա կյանք եւ հարություն։ Ապրիլի 9-ի առավոտյան պատարակ մատուցվեց Վահանավանք վանական համալիրում, կատարվեց օրհնության կարգ։ Այսօր հայ առաջնահերթությունը ողում են երկրի ընդդիմ Հիսուս Քրիստոսի հրաշափառ օրը, որ դա յուրաքանչյուր քրիստոնյա, հայ քրիստոնյայի համար հաղթանակի տոն է։ Ապա հավատացյալները օրը շարունակեցին համալիրի տարածքում, որտեղ ելույթներ ունեցան Կապանի թիվ 2 երաժշտական դպրոցի սաները։ Քրիստոնյան միայն պիտի տիրոջից, երկնային թագավորից երկյուղ ունենա, և մահը ոչինչ է նրա համար, որովհետև Քրիստոս մահվամբ մահին հաղթեց և մեզ երկնային կյանք խոստացավ։ Տոնական մթնոլորտ էր նաև Սուրբ Մեսրոպ Մաշտոց եկեղեցու հարակից տարածքում։ Տաղավարներում մատուցվում էին թե և ավանդական ուտեստներ։ Ելույթներ ունեցան Կապանի մշակույթի կենտրոնի ստեղծագործական խմբերը։ Եկեղեցական տոն նաև հարազատների և բարեկամների հանդիպման պատե առիթ է, Սուրբ Զատիկը բացառություն չէ։